նաև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրը ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ինչ կգադարվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության, Արցախի եւ Հայաստանի Հանրապետության մեջ ամբողջ աշխարհի հայության պատասխանատվության ներքո է։ Ֆրանսիա Տրագինյան քաղաքին մեջ տեղի ունենա հայերության միրակորձված ցեղասպանության զոհեր ու ոգեգոչում։ Արևմտյան Հայաստանի Ուրֆայի Անտիկ Սողմաթար քաղաքը մնացած է փախտիկը մահաճույքին։ Արգենտինայի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուբադոս դոկտոր Գիլերմո Կարամանյանի հարցազրույցը։ Ադանայի գոդորաձեն անցած է 113 տարի։ Հայաստանի մեջ կնշեն Սուրբ Զադիկը։ Այսօր հուշարձաններու եւ դեսարժան վայրերու միջազգային օրն է։ Աջակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ Western Armenia TV-ի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափրամյանը խոսեցավ Արևմտյան Հայաստանի մեջ բնիկ հայերու թեմիրակորձված ցեղասպանության հետևանքներու մասին, որ ուժողտողականությունը եւ հադուցման չիրակորձումը 2020 թվականին հանգեցուց Արցախյան պատերազմի ժամանակ ադրբեջանա-թուրքական բանակի կողմէ իրականացված ռազմական շարք մահացակործություններու եւ խաղաղ բնակչության գոդորածի։ Բարոն Աբրահամյանը նշեց, որ 1915 թվականը, որը նշանավորված է որպես ցեղասպանության չարթերու սկիզբ, հիշեցուց, որ իրականության մարդկային գոդորածները սկսած են 1800-ականներու վերջը Սասունի, Վանի եւ այլ շրջաններու մեջ։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի կողմէ քննարկված խաղաղության պայմանագրին, ասա, որ այսօր Ադրբեջանը զավթողական ճանապարհով կշարժի Բաթումի պայմանագրով, այն բարակային, երբ այդ ընդհանրապես ուժ չունի, որու հիման վրա Ադրբեջանը փացած է ախորժակը, այլ եւ եթե այսպես շարունակվի ցեղասպանությունը գրգին դեղի կունենա ֆիզիկական եւ լուրջ տարածքային գորուսներով, այն քաղաքական ուժերը, որոնք հրաժարվեցան Արևմտյան Հայաստանի հարցեն, այսօր պատասխանատվություն ունին Արցախի վիճակի համար։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աղափրամյանը Տրագինյանի հայ բարեկամության ընկերության եւ այդ շրջանի հայերու նախագահ Ժերար Բերուդը Արևմտյան Հայաստանի հայերու համակումարը հայ վետերաններու ասոցիացիան եւ ձակումով հայ ֆրանսիացի ինտիմատիրները կհրավիրեն ցեզ ներկա գտնվելու հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի ոգեգոչման արարողության, որը կգայանա Տրագինյանի մեջ ուրբաթաբիլի 22-ին ժամը 5-ին Տրագինյանի քաղաքապետ Ռիչարդ Ստրամբիոյի պատվավոր նախագահությամբ Տրագինյայի մեջ գտնվող Դեզալե Դազեմախ հայկական գոթողի թիմած։ Արարողությունը դեղի կունենա արարողագարկի համացայն։ Հնակույն Սողմաթար քաղաքը, որը գտնվի Արևմտյան Հայաստանի Ուրֆայի հարան Խավարեն 53 կիլոմետր հեռավորության վրա, ոչ միայն լույս կսփռե պատմության վրա, այլ եւ գիացնե իր քեղեցիկ ճարտարապետությամբ։ Չնայած որ հնակույն քաղաքը քրանցված է մշակութային եւ պատմական ժառանգության ցանգին մեջ, այն մատնված է անուշադրության եւ անդարբերության։ Այս տեղեկության Սողմաթարը կառուցված է մեր թվարկութենեն առաջ 2-րդ դարին։ Բնակավայրը, որը կառուցված է Թեք-Թեք լեռներու շրջանին, Օսրոյենե թակավորության օրերուն, որտեղ իշխող կահադոմի ներկայացուցիչներու մեծ մասը գրած են Աբկարանունը, ծառայած է որպես լուսնի եւ երկրաքունթի աստվածներու բաշտամունքի կետրոն։ Սողմաթարի մեջ պահպանված քարե արձանագրություններով փլուրները, արձաններն ու դարբեր պատկերական թակներով պատմական շինությունները շրջապատված են քարե պատրաստված դուներով։ Ռադիո Արմենիայի էթերն հաղորդաշարի շրջանին, որը կհերարցակվի Բրազիլիայի մեջ ապրող եւ աշխարհի բոլոր հայերու համար, Արգենտինայի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուբադոս դոկտոր Գիլերմո Կարամանյանը հարցազրույց ունեցած է հաղորդավար Սարգիս Կարամեգյան գրցերին։ Կարամանյանի խոսքով Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը այսօր կհանդիսանա 1920 թվականի հայկական պետության շարունակությունը եւ Արևմտյան Հայաստանի հայերու փնորանը։ Անարևմտյան Հայաստանի Հանրապետությունը ներկայացուց որպես միագաստեցիկ միջոց, որու շնորհիվ ոչ միայն կարող ենք վերաթարցնել մեր հողերը, այլ նաև վերագանքնել ցեղասպանության հետևանքները համաբարփակ արդարության հասնելու համար։ Դոկտոր Գարամանյանի հարցազրույցի շնորհիվ հայ ժողովրդի մեկ մասը նույնպես կարողացավ դեղեկանալ, թե ինչպես կազմավորված է Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը եւ ովքեր են անոր գլխավոր ղեկավար անդամները, իթեմս նախագահ Արմեն Աղափրամյանի, վարչապետ Սեդ Ամելիքյանի եւ արդակին քորձերու նախարար Լիդիա Մարգոսյանի։ Հանրության հարցերն ու բարոն Հյուբադոսի պատասխանները հաղորդումը թարցուցած են ավելի հաճելի։ Ադանայ գոդորաձը դեղի ունեցած է 1909 թվականի ապրիլի ամսվա ընթացքին Արևմտյան Հայաստանի Ադանայ եւ Հալեբի վիլայետներու հայ բնակչության հանդեպ։
Կազմակերպված է թուրքական իշխանություններու կողմէ։ Ադանայի եւ ընդհանրապես Կիլիկիո հայերը, որոնք ինքնապաշտպանությամբ թիմագայած են 1890-ական թվականներու չարթերուն, կարողացած են առաջ թիմել դնդեսական, մշակութային եւ հասարակական ասպարեզներուն, կենտրոնացնելով երկրամասի արևդուրն ու արդյունաբերությունը։ Թուրքական հետաթիմական ուժերն սկսած են հայերուն ապաստանել իշխանությունը թուրքերեն խլելու եւ հայկական թակավորությունը վերականգնելու մեղքով։ Գոդորածի նախորդային իշխանությունները մեծականակ զենք ու զինամթերք բաժնեցին իսլամաթավան բնակչությանը։ Ապրիլի 1-ին թուրք անփոխը խուժեց քաղաքի փողոցները, հրապարակները, թաղամասերը եւ սկսավ գոդորել հայերուն։ Առաջին չարթը տևած է 15 օր, իսկ երկրորդ չարթը մայիսին գրգին 15 օր։ Ադանայի գոդորածին զոհ դարձավ շուրջ 30,000 մարդ, որ միավելի քան 20,000-ը ադանայի վիլայեթի մեջ։ Ավիրվեցան տասնյակ հայաբնակ քաղաքներ եւ քյուղեր։ Ապրիլի 17-ին հայարակերական եկեղեցին ամենդյա գնշել Սուրբ Սադիկը, որը քրիստոնյա աշխարհի ամենամեծ ու սրբազան դոնն է։ Միլիոնավոր հավատացյալներ այցելեցին եկեղեցիներ եւ իրենց հավատքով ու հավատարմությամբ եւս մեկ անգամ փարափանեցին Հիսուսի հարությունը։ Եկեղեցական օրենքի համաձայն Սադիկին հաջորդ օր երկուշաբթին կհամարվի հանկությաններ ու հիշադակման օր մերելոց։ Այսօր հայ ժողովուրդը միասնափար կոչե նշեցյալ հարազատներու եւ մտերիմներու հիշադակը։ Հուշարձաններու եւ դեսարժան վայրերու միջազգային օրը կնշվի ապրիլի 18-ին։ 1983 թվականին ընդունված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր ասամբլեայի որոշումով։ Այդ օրը աշխարհում մեկ տարբեր միջոցառումներ իրականացվին՝ համաշխարհային ժառանգության եւ բարձաբես հուշարձաններու այցելություններ, համազողովներ, հուշարձաններու եւ դեսարժան վայրերու մաքրում, գլոր սեղաններ։ Հնարավորություն գնցեր նվի մեծնելու հասարակության դեղեկացվածությունը, համաշխարհային ժառանգության բազմազանության, անոր բապանության ու պաշտամունքային ուղված չանքերու վերապերյալ։ Արևմտյան Հայաստանը ունենալով հարուստ մշակութային եւ բնական ժառանգություն, հիրավի արժանի է կարևոր եւ առաջնային դեղը սպաղեցնելու այն երկիրներու շարքին, որոնք իրենց պատմությամբ եւ մշակութային ժառանգությամբ ըսելիք ունին սերունդներուն եւ աշխարհին։ Սիրելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի հայրենանվեր զավակներ, Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը, հավատարի մնալով իր քաղաքապարին եւ սկզբունքներուն, կշարունակի հերուստատեսության եւ արցանց հարթակներու միջոցով ցեզ նորովի ներկայացնել մեր երկրի պատմության, ներգայի եւ ապակայի հետ կապված դարբեր իրադարձություններ, իրազեկել կառավարության քաղաքական եւ հասարակական անցուդարձը, ինչպես նաեւ հնարավորություն գուդափոլորիտ ավելի մոդիգեն կապվելու իրար հետ։ Մեր հերուստատեսության միջոցով դուք կարող եք անմիջական կապ հաստատել կառավարության, ազգային ժողովի անդամներու հետ, կարող եք բարձրացնել ձեզ հուզող հարցերը, որոնք կապված են Արևմտյան Հայաստանի եւ անոր քաղաքացիներու հետ, ինչպես նաեւ կարող եք հանդիսանալ դարբեր հետաքրքիր առաջարկներով։ Հիշեցնենք, որ մեր հերուստատեսությունը ինքնակովաստով չի սպառվի, այլ գցանգանա ավելի ընդլայնել իր հնարավորությունը եւ գաբերը նաեւ ձեր միջոցով։ Ձեր աջակցությունը բոլորիս հաղթական է։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Դեսալովագյան փողջական դարբերը կներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։